Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը Ուկրաինայի շուրջ ծավալվող իրադարձությունները եւ դրանց ազդեցությունը Հայաստանի եւ տարածաշրջանի վրա օնլայն տեսակապով կքննարկենք Ամերիկահայ գործիչ, Կալիֆոռնիա կուրիեր թերթի հրատարակիչ եւ խմբագիր Հարութ Սասունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սասունյան, շնորհակալություն այսօր ժամին մեզ միանալու համար, Միացյալ Նահանգներում արդեն գիշերը։ Խոսենք այն իրավիճակից, որը այսօր ստեղծվել է։ Մենք տեսնում ենք, որ ի տարբերություն Արցախյան պատերազմում մեզ հայերիս ուկրաինացիներին այսօր ունեն աջակցություն ողջ աշխարից եւ ինչը նշանակում է որ այս կոնֆլիկտը շատ ավելի բարդ է, շատ ավելի ծավալուն է եւ աշխարհակաղակական եւ շատ ավելի տևական կտեվի ձեր մեկնաբանությունները։ Այո, շատ ճիշտ է ձեր ասածը, որ երբ մենք պատերազմում էինք, մեր վրա էին արձակվում հարևան մեծ երկրներ, ոչ մեկը մեր բրկության չեկավ, մեր օգնության չեկավ, եւ մենք մնացինք առանց դին։ Եվ շատ մեծ գնացներ գրեցին, բայց տեսնում ենք, որ Ուկրաինայում ոչ արևմտյան աշխարհը իրար անցել են և գալիս են միլիարդավոր դոլարներ, սկա դինամիտներ, և այսի անում են ոչ միայն Ուկրաինային օգնելու համար, այլ պարզապես ագարակելու համար Ռուսաստանին։ Ես է, որ Բայդենի գլխավոր նպատակն է, մանավանդ վերջին դարում, երբ որ Բայդենը նահանգական եղավ, իր վարկանիշը շատ վառ ընկել է, շատ ծածր է, և անընդհատորեն ամբաստանում են, որ ինքը շատ բարավ է, դարեց է, ուղեղը չի աշխատում, երկիրը փոխանման տանում է, ուրեմն Բայդենը մտածես, որ եթե Ուկրաինային գրնակ կանցնի Ռուսաստանի դեմ, մի քան որ նաև իր հանրապետները դեմ են, հանրապետականները դեմ են Ռուսաստանի, իր վարկանիշը կպարտանա, հիմա տեսնենք, եթե հաջողվելու է իր վարկանիշը պարտացնել, բայց էդի մեզ համար երկրորդական է, մեզ ասելով ամբողջ աշխարհի համար, ավելի կարևոր այն է, որ այս պատերազմը մեծ վնաս է դալու ամբողջ աշխարհին, մեծ գործներ է ունենալու, հակին զոհեր են, մարդիկ զոհ գնալու են, հազարավոր վիրավորներ և մահացածներ, այսինքն ինչ որ դեղի ունենում է, մեծ ողբերգություն է ոչ միայն Ուկրաինայի համար և Ռուսաստանի, այլ ամբողջ աշխարհի համար։ Դեպնեւ հայելային մեղադրանքներ հնչում են նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի հասցեին, նշվում է, որ իր սեփական վարկանիշը պահելու համար նա արտաքին թշնամու կերպար է ստեղծել և դրա համար է այս կոնֆլիկտի հիմքում, այդպիսի դուք նշեցիք, որ նման նկարտումները կան նաև Բայդենի այս գործելաոճի, այդ դեպքում ինչ կլինի այս աշխարհի գլոբալ տարածաշրջանային իմաստով նաև, եթե մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը սպառնում է որոշակիորեն միջուկային զենքի կիրառմամբ, ինչին կտանի սա։ Այո, ամեն օր, որ արթնանում ենք, լսում ենք, տեսնում ենք մի ավելի վատ հոլովույթ և շատ լուրջ մտահոգված ենք, թե այս հարցը որտեղ է գնալու, որտեղ ավելի սանկցիաներ, բաժամիջոցներ, ավելի նոր ռազմատեխնիկա, հիմա Բելարուսն էլ մասնակցելու է, զինվոր ուղարկելով Ուկրաինա, արևմտյան երկրները ավելի զինում են, նոր հրթիռներ ուղարկում են Ուկրաինա, նոր գումարներ հատկացնում են հարյուրավոր միլիոնավոր դոլարների, և այսպես իրավիճակը շատ ավելի սրվում է, և չեմ իմանում, ես միայն մեծ վախ ունեմ, որ շատ վատ հետևանքներ է ունենալու ես մեր, ես Ռուսաստանի մասնակից չեմ իմանում, եթե Պուտինը այս բաները անում է իր վարկանիշի համար, ինձ այդպես չի տվում, որքան որ ես իմանում եմ, որ Պուտինը չեմ կարծեր այդքան մտահոգ է իր վարկանիշով, որքան Ամերիկայի նախագահը, Ամերիկայում, որ ավելի ժողովրդավար երկիր է, որ ժողովուրդը իր սելիք ունի, որոշելիք ունի, մանավանդ որ այս տարվա նոյեմբերին տեղի են ունենալու շատ կարևոր կոնգրեսական ընտրություններ, որտեղ մեծ հավանականությամբ հանրապետականները, ռիպաբլիկան ուսակցության տեկնածուները
ստանալու են ավելի մեծ թվով քվեներ եւ ունենալու են մեծամասնությունը թե ներկայացական դան եւ թե սենատում, այսինքն Ամերիկայի կոնգրեսի երկու պալատներում։ Եւ այդի որտեղի ունենա, որ մեծ համանականություն կա նախ Բայդենը իր չորս երկու տարիներով իշխանության օրոք ոչ մի բան չի կարող իրականացնել, ոչ մի օրենք անցկացնել, որովհետեւ ամեն ինչ հանրապետականներով վետոյին ենթարկելու։ Հատկանշական է, որ եւ Արցախյանի եւ այս ուկրաինական կոնֆլիկտի դեպքում որպես օբյեկտ եւ պատրվակ դարձան չճանաչված պետությունները, հանրապետությունները, շատերի կարծիքով Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձության ելքից է կախված, թե ինչպիսի ուժերի դասավորվածություն կլինի այս տարածաշրջանում։ Ինչ է ձեր հարցը։ Ինչպիսի ազդեցություն կունենա ուկրաինական այս իրադարձությունները տարածաշրջանի վրա եւ Հայաստանի վրա, մասնավորապես Հայաստանի անելիքները այս գործընթացներում, ինչ դիրքորոշում եւ ինչ պահված կեցված պետք է ընդունի Հայաստանը մեծերի կռիվներում ոտքի տակ չգնալու համար։ Այո, անշուշտ է, ոնց որ ասեցի, այս պատերազմի հետևանքները ազդում են ամբողջ աշխարհին, բայց մենք ավելի մտահոգ ենք անշուշտ մեր հայրենիքով, Հայաստանով, որտեղ Հայաստանի տնտեսությունը արդեն կայքայված է եւ անվտանգությունը արդեն բլանկված է, եւ հիմա որ այս ստեպքերը բադարեցան եւ շատ հրելի բաժանմիջոցներ տրվեցին արևմուտքի կողմից Ռուսաստանի տնտեսության վրա, բանկերի վրա, այդ բոլորը իրենց շատ վատ ազդեցություն ունենալու է Հայաստանի վրա, մի քանի դասակետից, նախ այն փողերը, որ գումարները, որ փոխանցում էին Հայաստանի աշխատավորները Ռուսաստանում, դրամ անկախության պատճառով, դրամ ռուբլի մեծ անման պատճառով, շատ ավելի փոքր գումարներ մտնելու է Հայաստան, որ տնտեսական իրավիճակը ավելի վատացնելու է, նաև այն բանկաները Երևանում, որոնք ռուսաստանյան բանկերի մասնաճյուղեր են, իրենք էլ ուղղակի ստուգելու են այդ պատժամիջոցներից, ռուսաստանի բանկերի են, նաև Հայաստանի և Ռուսաստանի արևդուրը ներազումը և արդազումը շատ ցածր ընկնելու են փողի չգոյության պատճառով, և գաղտնի ունի, որ Հայաստանը, Հայաստանի կառավարությունը ինչ դիրքորոշում կգործակցի այս պայքարի մեջ, մի կողմից կա ռուսական հստակը, որ հասկանալի է, որ Ռուսաստանը մեծ ազդեցություն է Հայաստանի գտեվ բոլոր ոլորտներին, սկսելով ռազմական, մինչև տնտեսական, էներգիա, դրամական և այլն, ֆինանսական, բայց մյուս կողմից էլ Հայաստանը, եթե գույրորեն հետևի Ռուսաստանի, կարող է ինքն էլ առնվազն ենթակա լինել արևմտյան աշխարհի ադելության և դառնալու այդ տիրախ, ուրեմն շատ նուրբ էստեղ լարախաղացություն պետք է Հայաստանի կառավարության կողմից, այս երկու կողմերից, և ինչպես դուք ասեցիք, ես էլ նույնպեսի պատկերն ես նշեմ, որ ասում ենք, որ եթե երկու մեծ թիվեր իրար հետ դրվում են, գետնի վրայի մրջունը, որ փիղն էլ հաղթի, տարբերություն չի անի, այդ մրջունը գողքրդվելու է և մրջունը վնասելու է, որեմ մենք այդ մրջունն ենք, որ շատ հեշտությամբ մենք կարող ենք ամեն ինչ գործնել, ոչ միայն Արցախը, ինչ որ մնացել է, այլ նաև Հայաստանը, Հայաստանի անվտանգությունը, որ կարող ենք գործնել։ Այս իրադարձությունների ֆոնին ընթանում են նաև հայ-թուրքական բանակցությունները, բանագնացները, հատուկ բանագնացները հանդիպել էին Վիեննայում, ըստ ձեզ ինչ զարգացումներ եւ ազդեցություն կունենա այս ամբողջ աշխարհաքաղաքական թողուբողը այդ բանակցությունների վրա եւ Հայաստանի անելիք։ Այո, մենք արդեն շատ վատ իրավիճակում էինք
ես 2020-ի Արցախի պատերազմի հետք եւ շատ վատ ժամանակ էր, որ Հայաստանը սկսի բանակցել Թուրքիա հետ հարաբերություններ բարելավելու, ճամփաներ ունենալու, զանգեզուրի ճանապարհ եւ այլն։ Եվ անընդհատ ցույցներ անում մեր հարաբերությունը Ադրբեջանի եւ Թուրքիա հետ։ Հիմա այլ որ ամեն ինչ լրիվ արդնվեց եւ հանկարվեց, իսկապես անիմաստ է հիմա այդ բանակցությունները շարունակել, պետք է շատ շտապ մոտենալ ամեն ինչին, նախ մի քիչ հանկարծենք, նայենք մեր շուրջը թե ինչ է տեղի ունենում, որտեղ է վերջանալու այս բոլորը, եւ հետո ավելի ուշ որոշենք թե ինչ ենք անելու։ Հիմա չենք կարող այսպես որևէ համանցանության տալ, արդեն մենք բարդուղի իրավիճակում ենք, եւ եթե այս պատերազմը ուղղանի ու ավելի շարունակվի, կարող է շատ ավելի վատ հետևանքներ ունենա նաեւ Հայաստանի վրա։ Հայաստանը ի վիճակի չէ ոչ մի լուրջ եւ կարեւոր որոշումներ առնելու ոչ մի հարցում։ Կարակ տեսակ է, որ հակառակը պետք է Հայաստանը շատ ավելի այս պահին պրոակտիվ լինի այդ հարաբերությունների կարգավորման երկխոսության հարցում, որպես դիվերսիֆիկացիոն արտաքին քաղաքականության այս ծանր պահին։ Well, edi et kapar himnvel em mi garevor yentadrutyan vra, vor Hayastani garavartyunu imanum e ir aradze, ir anelikve. Menk tesnenk vor edi այդ վիշի վերջին 4 տարին որ Արամ Փաշինյանը վարչապետ է, գրեթե ամեն օր տեսնում ենք, որ ամենը սակալ և բաց ուղղությամբ որոշումներ է առնում, ամեն օր մեր երկիր ավելի ետ է գնում, ոչ թե առաջ, և ես չեմ կարող ասել, որ Փաշինյանը լավատուն անցում է, որ ամենը թելամիտ և ուղիղ որոշումները առնի, որտեղ նա այդքան ուղղություն ունի, որ դեսել ենք 4 տարի դեսնում իր որոշումների որոշումը։ Եվ երկրորդ, ինքը ոչ մեկին չի լսում, ոչ քաղաքականների, ոչ նախարարներին, ոչ իր ազգային ժողովի մեծ համայնքին, ոչ նախագահային, ոչ պետականին, ոչ համապատասխան պետականին, ոչ մեկին։ Ինքը ոչ մեկին չի լսում, և այդ մարդը, որ չի լսում, եթե ինքը մի բան իմանար, կարող է չի լսել, այսինքն որ դու ոչ բան չես իմանում և չես ուսում ուրիշին, ավելի վատ ուրեմն գնում ես կորուստից դեպի ավելի վատ գորուստ։ Շնորհակալություն, պարոն Սասունյան, իսկապես չափազանց ծանր ժամանակներ են, և Հայաստանի անհրաժեշտ է ներքին կոնսոլիդացիա, որպեսզի կարողանա արտաքին մարտավերներին դիմակայել։ Հիշեցնեմ, որ օնլայն տեսակապով զրուցում ենք ամերիկահայ գործիչ, Կալիֆոռնիա Կուրիեր թերթի հրատարակիչ և խմբագիր Հարութ Սասունյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին դրատվականի եթերում։